Մինչ տեսանյութ դիտելը բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա։ Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն։ Այսօր 2020 թվականի ապրիլի 24-ին հայոց ցեղասպանության 105-րդ տարելիցն է։ Օսմանյան Թուրքիայի երկար տարիների հայատյաց քաղաքականությունը 1915 թվականին երիտթուրքերի կառավարության օրոք հասավ գագաթնակետին։ Տարիներ տևած և պետական որոշմամբ իրականացված ցեղասպանության հետևանքով Արևմտյան Հայաստանը ամբողջությամբ հայաթափվեց։ 1,5 միլիոն մեր հայրենակիցներ սպանվեցին, 100 հազարավոր հայեր դարձան գաղթական, զրկվելով իրենց պատմական հայրենիքում ապրելու իրավունքից։ Հայոց ցեղասպանության մեծ եղեռնի հետևանքով հայ ժողովուրդը ոչ միայն ահռելի մարդկային կորուստներ կրեց, այլև ենթարկվեց հայրենազրկման և մշակութային ջարդի։ Անդառնալի էին մեր ժողովրդի հոգևոր և կրոնական ժառանգության կորուստները։ Հսկայական էին նրա նյութական վնասները։ Օսմանյան կայսրության իշխանությունների իրականացրած հայոց ցեղասպանությունը ոչ միայն մեր ժողովրդի ինքնության, այլև ողջ մարդկային քաղաքակրթության դեմ ուղղված հանցագործություն էր։ Իսկ 1915 թվականի ապրիլի 24-ը դարձավ այս ողջ գործընթացի ամենաուժեղ խորհրդանիշը, որովհետև այդ օրը հարյուրավոր հայ մտավորականներ, կրոնական ու քաղաքական գործիչներ երիտթուրքերի կառավարության հրամանով ձերբակալվեցին, աքսորվեցին,
սպանվեցին կամ անհետ կորան։ Արդեն 55 տարի ապրիլի 24-ին մենք ոգեկոչում ենք հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը։ Առաջին անգամ 1965 թվականին էր, երբ հազարավոր հայեր մայրաքաղաք Երևանում այդ օրը հիշատակի զանգվածային միջոցառում իրականացնելու հնարավորություն ստացան։ Եվ սա կապված էր ոչ միայն Խորհրդային Միությունում ջերմացման ժամանակաշրջանի, այլև այն փաստի հետ, որ 1946-49 թվականներին շուրջ 100,000 հայեր, հիմնականում հայոց ցեղասպանության զոհերի հետնորդներ, հայրենադարձվեցին Հայաստան, դարձան խորհրդային Հայաստանի լիարժեք մասը, բորբոքելով այստեղ անթեղված ցավը, հիշողությունը, կարոտը։ Խորհրդային Հայաստանի իշխանությունը ապրիլի 24-ը ցեղասպանության զոհերի հիշատակի օր հայտարարելու եւ Ծիծեռնակաբերդում ցեղասպանության զոհերի հուշահամալիր կառուցելու որոշում կայացրեց։ Եվ այս վեհաշուկ կոթողը դարձավ մեր ժողովրդի հավերժության ամենապերճախոս խորհրդանիշերից մեկը։ Այդ նույն ժամանակաշրջանում հայոց ցեղասպանության ճանաչման ուղղված շարժում սկսվեց նաև հայկական Սփյուռքի գաղթօջախներում։ Այդ շարժումը, որը տասնամյակներ շարունակ անձնվիրաբար ղեկավարում են Սփյուռքի քաղաքական եւ հասարակական կառույցները, հետողողական եւ անխոնջ քայլերի շնորհիվ բազմաթիվ երկրներում պսակվեց հաջողությամբ։ Այսօր հայոց ցեղասպանությունը պաշտոնապես ճանաչել են աշխարհի 30 երկրներ եւ մենք երախտապարտ ենք բոլոր այն պետություններին, միջազգային կառույցներին, հոգեվոր եւ աշխարհիկ առաջնորդներին, ովքեր իրենց համերաշխությունն են հայտնում հայ ժողովրդին, ճանաչում եւ դատապարտում են հայոց ցեղասպանությունը։ Սիրելի հայրենակիցներ, այսօր մեր ժողովրդի զավակները աշխարհի բոլոր անկյուններում ոգեկոչում են հայոց մեծ եղեռնի անմեղ զոհերին։ Ինչու մեկ դար անց չեն մարում մեր զգացմունքները, իսկ մեր սրտերում էլ ավելի վառ է այրվում հիշատակի ճրագը։ Պատասխանը պարզ է։ Անցել է մեկ դարից ավելի, սակայն չեն վերացված ցեղասպանության հետևանքները։ Առ այսօր Թուրքիան կատարվածի համար որևէ զղջում չի հայտնել, ներողություն չի հայցել։ Դա է պատճառը, որ մենք այսօր հայտարարում ենք, հիշում ենք եւ պահանջում։ Ընդ որում հայոց ցեղասպանության ճանաչումը մենք համարում ենք ոչ միայն մեր ազգային, այլև համամարտկային օրակարգի հարց, որովհետև ապրիլի 24-ը ոչ միայն մեր անմեղ զոհերի խնկարկման օր է, այլ նաև մարդկության դեմ ուղղված ծանրագույն հանցագործության, ցեղասպանության եւ ցեղասպան գործողությունների մասին եւս մեկ անգամ բարձրաձայնելու, սթափության եւ ժխտողականության դեմ պայքարի կոչելու օր, ցեղասպանության եւ մարդկության դեմ ուղղված այլ ծանրագույն հանցագործություններից մարդկությանը պաշտպանելու պետությունների պատասխանատվության վերահաստատման օր։ Եվ այնուամենայնիվ ապրիլի 24-ը առաջին հերթին մեր ազգի ժողովրդի անցյալի եւ ապագայի մասին մտածելու ամենապարտադրող առիթն է։ Ինքնաճանաչման, մեր ուժերի եւ անելիքների գնահատման ամենահարմար պահը, որը պետք է լինի ուրեմն ապրիլի 24-ից մեր հետևությունը։ Առաջինը 1915 թվականին երիտթուրքերի կառավարության կողմից հայ ժողովրդի նկատմամբ մահվան դատավճիռ է կայացվել։ Բոլոր ուժերը նետվել են այդ դատավճռի ի կատար ածմանը։ 1.5 միլիոն հայի նկատմամբ այդ դատավճիռը ի կատար է ածվել, բայց հայ ժողովրդի նկատմամբ ի կատարածել չի հաջողվել։ 1.5 միլիոն մեր սրբադասված նահատակները ըստ այդմ
ավելի են ուժեղացրել ապրելու, արարելու, հզորանալու, հիշելու եւ պահանջելու մեր կամքը, եւ հայ ժողովուրդը հաղթել է մահվանը։ Երկրորդ եւ նույնքան կարևոր հետևությունը հետեւյալն է. նախորդ դարասկզբին մեր ժողովրդին նետված մարտահրավերները այսօր էլ գոյություն ունեն, եւ այդ մարտահրավերներից ոչ թե մազապուրծ լինելու, այլ դրան արդյունավետ կերպով դիմակայելու միակ միջոցն ու գործիքը ուժեղ պետականությունն է, հզոր պետությունը, այնպիսի Հայաստանը, որը պատրաստ է դիմակայել անվտանգության բոլոր սպառնալիքներին։ Այո, մենք պետք է ջանք չխնայենք տարածաշրջանում երկարատև եւ կայուն խաղաղություն հաստատելու։ Բոլոր տարաձայնություններն ու հակամարտությունները փոխադարձ հարգանքի հիման վրա բանակցային գործընթացներով, խաղաղ միջոցներով լուծելու համար։ Բայց այսպիսի արդյունքի հասնելու իրական հնարավորություն կարող է ստեղծել միայն ինքը իրեն պաշտպանելու ընդունակ, արժանապատիվ եւ ինքնիշխան պետությունը։ Այո, մենք չպետք է ջանք խնայենք, որ մեր դաշնակիցների հետ մեր հարաբերությունները խորանան, դառնան ավելի ինստիտուցիոնալ եւ հուսալի, աշխարհում մեր բարեկամների թիվը շատանա, բայց այսպիսի արդյունքի հասնելու իրական հնարավորություն կարող է ստեղծել միայն ինքը իրեն պաշտպանելու ընդունակ, արժանապատիվ եւ ինքնիշխան պետությունը։ Իսկ ինքը իրեն պաշտպանելու ընդունակ, արժանապատիվ եւ ինքնիշխան պետություն ունենալու համար մեզ հարկավոր է ժամանակակից բոլոր չափանիշներին համապատասխանող կրթական համակարգ, դինամիկ զարգացող բարձր տեխնոլոգիական տնտեսություն, ռազմարդյունաբերական կայացած համալիր, հզոր բանակ եւ հատուկ ծառայություններ, իսկ այսպիսի արդյունքի հասնելու համար հարկավոր է համահայկական ամբողջ ներուժի համախմբումը, համահայկական ներուժի Հայաստանի պետականության շուրջ համախմբման միջոցով, այնպիսի համախմբման միջոցով է հնարավոր դա անել, որը կդառնա մեր պետականության գիտական, դիվանագիտական, տնտեսական առաջընթացի խթան ու երաշխավոր։ Այս գործնական խնդիրը լուծելու համար մենք պետք է կարողանանք ձևակերպել մեր ազգային հայեցակարգը, մեր ազգային գաղափարախոսությունը, տեսլականը, որը համազգային համաձայնություն կձևավորի մեր ազգային արժեքների, ազգային նպատակների եւ ազգային ռազմավարության շուրջ, որը մեր ինքնությունը պաշտպանելու, պահպանելու, զարգացնելու, ժամանակակից աշխարհի եւ առավել եւս վաղվա աշխարհի պայմաններում ել ավելի կենսունակ ու մրցունակ դարձնելու երաշխիքներ կստեղծի։ Առաջիկայում հենց այսպիսի հայեցակարգի եւ ռազմավարության նախագիծ կներկայացնեմ համահայկական քննարկման։ Սիրելի հայրենակիցներ, այս տարի ապրիլի 24-ը մենք դիմավորում ենք բացառիկ պայմաններում։ Նոր տիպի կորոնավիրուսի համավարակը բոլորիս դրել է աներևակայելի մի իրավիճակում, երբ 55 տարի շարունակ տեղի ունեցող ապրիլ 24-յան երթը 100 հազարավոր քաղաքացիների մասնակցությամբ պիտի տեղի չունենա այս տարի, որովհետև դա համաճարակային ընթացիկ լարված իրավիճակը չվատթարացնելու պարտադիր եւ անխուսափելի պայման է։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր հայրենակիցներին կառավարության այս որոշմանը ըմբռնումով վերաբերվելու համար։ Հարկ է արձանագրել, որ նմանատիպ իրավիճակում են նաև Սփյուռքի մեր հայրենակիցներ, ովքեր կրկին կորոնավիրուսի համավարակի պատճառով չեն իրականացնելու աշխարհի տարբեր երկրներում ավանդաբար տեղի ունեցող բազմահազարանոց երթերը, հիշատակի բազմամարդ միջոցառումները։ Բայց ճգնաժամային այս իրավիճակում մենք փորձել ենք գտնել ապրիլ 24-յան հիշատակի միջոցառումներին
նույնիսկ ավելի մեծ մասշտաբ հաղորդելու եւ ընդգրկում տալու հնարավորություն։ Եվ այս տարի միլիոնավոր մարդիկ աշխարհի տարբեր հատվածներից ապրիլ 24-յան երթին մասնակցելու հնարավորություն կունենան, որովհետև այս տարի երթը տեղի կունենա վիրտուալ տարածքում։ Երթին մասնակցելու համար պետք է շարունակեք մնալ տանը եւ պարզապես այս պահից սկսած ձեր անուն, ազգանունը ուղարկեք 1915 կարճ համարին, եթե Հայաստանում եք, եւ +3 74 33 19 1500 համարին, եթե արտերկրում եք, ինչը կնշանակի, որ այսօր երեկոյից մինչև լուսաբաց ձեր անունները կարտապատկերվեն Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի սյուների վրա։ Վիրտուալ երթը կմեկնարկի երեկոյան ժամը 22-ին եւ կշարունակվի մինչև լուսաբաց, եւ նրան մասնակցելու հնարավորություն ունեն նաեւ ձեր հազարավոր օտարերկրացի ընկերները, ծանոթները։ Սիրելի հայրենակիցներ, ապրիլի 24-ը երկար տարիներ մեր ազգային միասնության, համախմբման, կարգապահության խորհրդանիշ է եղել, եւ այսօր այս խորհրդանիշը պետք է արտահայտվի շատ ավելի ուժեղ, լինի շատ ավելի տեսանելի, եւ համոզված եմ այդպես էլ կլինի։ Եվ ուրեմն կեցցե ազատությունը, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցե Արցախի Հանրապետությունը, կեցցե հայկական սփյուռքը եւ կեցցեք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք եւ ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Հիշում ենք եւ պահանջում։
Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաև բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին։